Ամփոփվել է հույսի կամուրջ հասարակական կազմակերպության ընտանեկան միջավայր եւ համայնքային ծառայություններ Հայաստանի երեխաների համար ծրագրի 1 բաղադրիչը, որով մարզային հեռուստաընկերությունները պատրաստել են հեռուստարեպորտաժներ 2019 թվականին կառավարության որոշմամբ հատուկ դպրոցներից ընտանիք վերադարձած երեխաների նրանց կենսակերպի ընտանեկան միջավայրի ունեցած դժվարությունների ու դրանց հաղթահարման մասին։ Ինչպես գիտեք, հույսի կամուրջը ներառական կրթության բաղադրիչի համար էր պատասխանատու և նաև այդ ծրագրի շրջանակում աջակցել ենք Գեղարքունիքի, Գոտայքի, Շիրակի և սեկտորեն աշխատել ենք Տավուշի, Սյունիքի, Լոռու մարզերի հետ և օգնել ենք, որպեսզի հաստատություններից երեխաները դուրս գան, վերադառնան ընտանիք, միանան իրենց համայնքին, հաճախեն իրենց համայնքի դպրոցները։ Եվ այս ծրագրի ավարտին այս բոլոր մարզերում մարզային հեռուստաընկերությունների հետ մենք մրցույթ հայտարարեցինք երեխան պետք է ապրի ընտանիքում և այդ մրցույթին արձագանքեցին մեծ շատ սիրելի հեռուստաընկերությունները։ Ամփոփման ընթացքում ներկաները դիտել են պատրաստված հեռուստարեպորտաժները, ծանոթացել տարբեր մարզերում ընտանիք վերադարձած երեխաների հաջողված պատմություններին, որոնց մեջ ամենակարևորը երեխայի ընտանիքում ապրելու փաստներ, վերադարձի մեծ նշանակությունը։ Մենք մրցույթով ունեցել ենք Գեղարքունիքի մարզը, նկարել ենք ավարտ հեռուստաընկերությունը, Մարիամ Հիմակը հասնի, Ցայք հեռուստաընկերությունը Շիրակի մարզից, Երևանից հանրային ռադիոյի նկարահանել ենք և Տավուշում և Գոտայքում, Լոռի TV-ն է բնականաբար նկարահանել և Սյունիքի մարզում մեր գործընկերները Գորիսում ու Կապանում։ Ունենք շատ պոպուլյար տեսանյութեր Facebook-ում, մեկ օրում 30,000 դիտում։ Ցայք հեռուստաընկերության առաջարկով նաև մարզային հեռուստաընկերությունների պատրաստած ռեպորտաժները կփոխանակվեն միմյանց հետ։ Այդպիսով այս երեխաների ու նրանց ընտանիքների պատմությունները կհեռարձակվեն տարբեր մարզերում։ Իհարկե, մենք բոլորս կարիք ունենք հաջողված պատմություն։ Մենք բոլորս ուզում ենք լավ բաներ լսենք, ու դա շատ կարևոր է, որ տեսնենք լավը, և դա ոչ միայն մեզ համար է կարևոր, որպես համայնք, որը գործանում, ուզում ենք արդյունքը տեսնենք, որ ոգևորը մյուսը անենք, բայց շատ կարևոր այն ծնողների համար, որ ոգեր հաշմանդամություն ունեցող երեխաները, այդ երեխաների համար, որ տեսնեն, որ ամեն ինչ կարող է փոխվի։ Ծրագրի մեդիա բաղադրիչի դերը խիստ կարևոր է, կրթության հատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների ինտեգրումը ընտանիք, հանրակրթական դպրոցներ ու հասարակական միջավայր ապահովելու համար։ Դա առաջին հերթին հասարակության ճիշտ արձագանքի և իրազեկվածության շնորհիվ է։ Ռեպորտաժներում ևս մեկ անգամ խոսվում է երկու կողմերի համագործակցության կարևորության մասին։ Ինչքան էլ ուզում եմ մտնոլորտը շիկացած լինի քաղաքական տարբեր հարցերով, չգիտեմ, այլ ուշադրություն պահանջող թեմաներով, խնդրում եմ մի մոռացեք, որ իսկապես մեր հասարակության մեջ ապրում են շատ երեխաներ, երիտասարդներ, ովքեր տարբեր պատճառներով մոռացված են բոլորի կողմից ու մեկուսացված են ընտանիքում կամ հաստատությունում։ Ինչքան շատ այս կերպարները ցույց տանք, լուսաբանենք, այնքան հասարակությունը ավելի օգնող, օժանդակող ու ներառող կլինի։ Այսպիսով ծրագրի ու հեռուստաընկերությունների ներկայացուցիչները համագործակցությունը համարեցին ստացված ու արդյունավետ։ Տիգրան Հիգուրգինյան, Խանովանիսյան, այսօր։